Ինչ խնդիրներով են առավել շատ ձեզ դիմում մեր ռեպրոդուկտիվ տարիքի կանայք։ Վահանաձև գեղձի խնդիրները, շաքարային դիաբետի պաթոլոգիաները։ Ձեզ ընտանիքի պլանավորման հարցում դիմում են։ Մենք ավելի շատ ոնց որ երկրորդ օղակ ենք, գինեկոլոգը հայտնաբերի ինչ-որ էնդոկրին պաթոլոգիա, ուղարկի մեզ մոտ։ Գնում եմ տեղադրման, հանձնել եմ պրոլակտին, մինչև որ ցուցանիշը ձեզ չի անհանգստացնի, որ մենք կատարենք սաղմի տեղադրում։ Ինչի համար է ընդհանրապես պացիենտը հանձնել այդ անալիզը։ Ինչ գանգատ ունի, որ ինքը հանձնել անալիզը։ Իսկ եթե մտնում ենք ԱՄԲ ցիկլի մեջ, բայց տեղադրում չենք պլանավորում։ Տեղադրումից 2-3 ամիս առաջ այս ժամկետը լրիվ բավարար է, որպեսզի հետո դուք իհարկե պետք է հիշել մի հատ ոսկե կանոն։ Մենք երբեք բլանկի վրայի թղթերը չենք բուժում, մենք պացիենտին ենք բուժում։ Բարև ձեզ սիրելի հետևորդներ, ձեզ հետ են կրկին Լիդան և Նինան, մենք գտնվում ենք Embryo-Guide YouTube-յան հարթակում։ Այսօրվա մեր հյուրն է ԱԲՄԵԴ լաբորատորիայի էնդոկրինոլոգ, մեր լավ ընկեր և կոլեգա Անուշ Հարությունյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Էնդոկրին խանգարումներով պայմանավորված անպտղության ժամանակ հաճախ ինչ պաթոլոգիաներով են ձեզ դիմում։ Որպես կլինիցիստ, որպես էնդոկրինոլոգ, բոլորն էլ կփաստեն, որ հատկապես դուք էլ, քանի որ այսօրվա մեր զրույցը ստացվում է գինեկոլոգների, ռեպրոդուկտոլոգի եւ էնդոկրինոլոգի սիմբիոզ, դուք էլ կփաստեք, որ ամենահաճախ հանդիպող պաթոլոգիաները անպտղության մեջ դրանք պայմանավորված են էնդոկրին մի շարք պաթոլոգիաներով, որոնցից հաճախ հանդիպող են վահանաձև գեղձի խնդիրները, շաքարային դիաբետի պաթոլոգիաները, մակերի կամերով պայմանավորված խնդիրները, պոլիկիստոզի ձվարանների պոլիկիստոզի համախտանիշը եւ այլն։ Դրանք իրականում բավականին շատ են։ Շատ են, մասնավորապես վահանաձև գեղձի հետ կապված։ Ինչ խնդիրներով են առավել շատ ձեզ դիմում մեր ռեպրոդուկտիվ տարիքի կանայք։ Որպես կանոն, հենց ես երևի կշեշտեի, որ ամենահաճախ հանդիպող խնդիրները հենց վահանաձև գեղձի պաթոլոգիաներով հանդիպող խնդիրներն են, բայց անկեղծ որ ասեմ, իրականում որպես կլինիցիստ ես շատ անգամ համոզվել եմ, որ խնդիրները շատ ավելի ուռճացված են, քան դա համապատասխանում է իրականությանը, որովհետև մենք նույնիսկ ունենք որոշակի հարցադրումներ, որոնց պատասխանները առ այսօր չունենք, հա։ Խնդիրը մասնավորապես վերաբերվում է հիպոթիրոզով պայմանավորված պաթոլոգիաներին, ասեմ նաև ավելի մանրամասնեմ, որ կանանց, որոնց մենք վարում ենք, վահանաձև գեղձի պաթոլոգիաներով, իրանց կարելի է նույնիսկ բաժանել խմբերի։ Այն կանայք, ովքեր պլանավորում են հղիություն, այսինքն այդ этаպում են գտնվում, կանայք, ովքեր արդեն հղիության մեջ են եւ հետծննդաբերական խմբի կանայք են։ Ընդհանրացնելով ասեմ, որ այս խնդիրները, որպես էնդոկրինոլոգ, կարելի է նայել վերծանել մնացած բոլոր էնդոկրին խնդիրներին, այսինքն մենք ունենք պիտի մեր առաջ դրված լինեն որոշակի հարցեր, երբ որ մենք պլանավորում ենք հղիություն։ Հա, այսինքն միջև հղիություն ամենաառաջին դրույթը, որ էնդոկրինոլոգը ցանկալի է որ անի, հղիություն պլանավորող պացիենտի հետ, որ մինչ հղիություն ինքը կոմպենսացնի այդ կնոջ հիմնական քրոնիկ հիվանդությունները։ Խոսքը գնում է բացառապես էնդոկրին հիվանդությունների մասին եւ փոխարինող թերապիայի մասին էնդոկրին պաթոլոգիաներով պայմանավորված կանանց։ Երկրորդ этаպում դա հղիության մեջ գտնվող կանայք են, որ այդ պաթոլոգիաները կարող են ընդհանրապես տարբերվել եւ հետծննդաբերական պերիոդում են։ Առաջինը դրանք են։ Օրինակ, եթե կինը պլանավորում է հղիություն եւ ունի վահանաձև գեղձի որևիցե խնդիր, մենք կոմպենսացնում ենք սկզբում, չէ՞, այդ խնդիրը որպես կանոն, հետո թույլ ենք տալիս, որ ինքը պլանավորի հղիություն։ Հետծննդաբերական պերիոդում կարող է լրիվ այլ խնդրի հետ մենք բախվենք։ Երկրորդ դրույթը, որ օրինակ այն պրեպարատները, որոնք որ մենք կիրառել ենք մինչ հղիություն, այդ նույն պրեպարատներով կարող է ընդհանրապես թույլատրելի չլինի հղիություն վարել այդ կանանց եւ առավել եւս եթե կինը արդեն կերակրող մայր է համարվում։ Երրորդ կարևոր դրույթը այն թիրախային ցուցանիշները, հա, ռուսերեն ասած ցիլիվի показатели, որոնք որ մենք ունենք հղիություն պլանավորող կնոջ մոտ, լրիվ կարող է տարբերվի հղիության ընթացքում, երբ որ մենք վարում ենք այդ կնոջը։ Այսինքն մեր նպատակը նաև այն է, որ նախ բացառապես գրագետ տիրապետել այդ ինֆորմացիային, որպեսզի ելքն էլ բոլորիս բավարարի։ Օրինակի համար TSH-ը 401-ը կինը պլանավորում է հղիություն եւ կին, որը որ չի պլանավորում հղիություն, իջեցնել թե ոչ, որ դեպքերում Անկեղծ ասած, ամենահաճախ հանդիպող դիսկուսիոն հարցերից մեկն է, ու մեր
ինչ որտեղ նաև այսպես չասեմ կոնֆլիկտ կռիվ, բայց գինեկոլոգների հետ անընդհատ այս հարցի շուրջ մենք չենք կարողանում ինչ-որ մի հայտարարի գալ, բայց դա այնպես չի, որ մեր հասարակությանն է մենակ վերաբերում, ամբողջ աշխարհում հələ դեռ ինչ-որ մի տեսակի կոնսենսուսի չեն եկել մի ընդհանուր հայտարարի, իհարկե բացառություն կազմում է օրինակ այն խմբի կանայք, ոնց որ դուք շատ ճիշտ նշեցիք, ովքեր ունեն հակամարմիններ եւ չունեն հակամարմիններ, այսինքն եթե կինը չունի ոչ մի սուբստրատ վահանաձև գեղձի հիվանդության, այսինքն որոնք են դա, չունի հակամարմիններ, մասնավորապես TPO-ի նկատմամբ եւ սոնոգրաֆիկ հետազոտությամբ չունի ոչ մի տեսակի սպეციფიկ փոփոխություններ եւ իմանալով որ բոլորս գիտենք որ TTG-ի ռեֆերենտ սահմանները 0.2-ից 4-ն է համարվում, այդ դեպքում ոչինչ բան անել պետք չի, այսինքն կինը ունի բացարձակ վահանաձև գեղձ եւ ինքը հանգիստ կարող է պլանավորել հղիություն եւ մենք գիտենք որ այդ վահանաձև գեղձը հայտնվելով ավելի մեծ պահանջ ունեցող թիրոիդ հորմոնների նկատմամբ պայմաններում ինքը հաստատ դրատակից դուրս կգա ինքնուրույն կաշխատի։ Երկրորդ խումբը դրանք էլի չի քննարկվում, դրանք են կանայք են, ովքեր ունեն TTG 4-ից բարձր եւ պիտի շեշտվի, որ 2-3 անգամ վերահանձնած, այսինքն մենք համոզվել ենք, որ իրոք այդ TTG-ն բարձր է, որովհետեւ մենք բոլորս գիտենք, որ կարող լինի լաբորատոր տատանումներ, դա էլ է նորմալ համարվում այդ շեղումները, 4-ից բարձրի պարագայում մենք պարտադիր նշանակում ենք փոխարինող թերապիա, հա, լևոտերաքսինով։ Բայց այստեղ մի հատ խումբ կա թիրախային, որ միջև վերջ բոլորիս մոտ այդ հարցը հələ դեռ բաց մնացել է։ Դա TTG-ն է 2.5-ից մինչև 4 սահմաններում։ Բայց այստեղ մենք պետքա հասկանանք, որ որպես հատկապես այսօրվա ձեր հյուր, որպես ռեպրոդուկտոլոգիայի հետ մենք էլ հարող որոշակի չափով, եւս ոնց որ խմբի մեջ ենթախումբ ենք առանձնացնում, այդ այն պացիենտներն են, կանայք են, ովքեր պլանավորում են հղիություն, բայց էկո ճանապարհով։ Այսինքն այստեղ մի հատ շատ կարևոր կարմիր գծով պետքա գնա, հա, դրանք կանայք են, ովքեր ունեն եւ հակամարմիններ եւ գնում են էկոյի, այս պարագայում միանշանակ իրանց TTG-ն պետքա լինի միջև 2.5։ Ես համոզված եմ այդ 2.5 թիվը դուք եք շատ լսել, բոլորն են շատ անդադ դա շրջանառվում այդ 2.5 թիվը, բայց բոլորը շատ սենց մոլորված են վերջի վերջո այդ TTG-ին այդ միջև 2.5-ը ում է վերաբերվում, ում համար են իջացնում։ Դա կանայք են, ովքեր ունեն եւ հակամարմիններ եւ գնում են էկոյի։ Մնացած խմբի կանանց մոտ շատ դիսկուտաբիլ է հարցը։ Հա, նույնիսկ եթե իրանք ունեն հակամարմիններ։ Ամեն դեպքում միշտ գինեկոլոգը գցում է էնդոկրինոլոգի վրա, ինքը ասում է, թող էնդոկրինոլոգը որոշի ինչա պետք անել, պետք է իջացնել թե չէ, այս խմբում շատ անհատական մոտեցում է պետք դրսևորել, որովհետև մենք միշտ հիշում ենք, որ մենք չենք բուժում այդ թիվը բլանկի վրա։ То есть ամեն անգամ մոտեցումը պետք է լինի ինդիվիդուալ։ Մենք պետք է որոշենք այդ պացիենտին պետք է իջացնել թե չէ։ Օրինակ, եթե այդ պացիենտը ունի բարդացած մանկաբարձական անամնեզ, հա, ունի մեռելածնություն, ունի անպտղություն երկար տարիներ բուժված, բնականաբար ցանկալի կլինի այդ TTG-ն այդ սահմանում իջացնել։ Բայց առ այսօր դեռևս չկա հստակ ապացուցված մի տվյալ, որ այդ ձեր TTG-ն 3 ու 6 էր, դրա համար ձեզ մոտ չստացվեց հղիություն, հա, միշտ հեշտ է գցել TTG-ը, ընդհանրապես ինչ պատահում է, բոլոր sense մեղքերը բարդում են այդ TTG-ի վրա, թե սոցցանցերում, թե մասնագիտական քննարկումների մեջ, մազերս թափվում է TTG-նա մեղավոր, ջղային եմ TTG-նա, քաշաղեցի TTG-ը, ոչ մի բան էներգիա չունե, որ մեկ-մեկ ուզում ես ասես, ժողովուրդ դուք ուրիշ հերոսյան ու չգիտեք այդ TTG-ն, մենք ունենք լիքը ուրիշ TTG ստուգեմ։ Հա, եթե չունենք գանգատ, չենք ստուգում TTG։ Ես միշտ կողմնակից չեմ ավելորդ այդ հետազոտությունների։ Հա, իհարկե, հղիությունից առաջ ցանկալի է պարտադիր դա ուրիշ խումբ է, այդ TTG-ն ստուգել։ Իսկ հղիությամբ պայմանավորված արդեն հավանականությունը հակամարմին կրողի մոտ մի քիչ ավելի բարձր է, դե արդեն դա պայմանավորված է հատկապես Էկոնոմ ուզում շեշտեմ, որ էկոյի ժամանակ գիտենք կիրառվում են պրեպարատներ, չէ, ստիմուլյացիոն պրեպարատներ, դուք եք ինձանից լավ գիտեք, որոնք բարձրացնում են էստրոգենի մակարդակը արյան մեջ ու ինքը բավականին երկար ժամանակ մոտավորապես մինչև հղիության կեսեր բավականին բարձր մնում է ու դրանով պայմանավորված, հա, տիրոքսին կապող գլոբուլինի սպիտակուցի մակարդակը բարձրանում է, հա, ու մենք ունենում ենք դրանով պայմանավորված հղիության ժամանակ TTG-ի բարձրացում, այսինքն մենք մոտավորապես
սպասում ենք, որ դա կարա լինի։ Բայց այդ հարցին ոչ մեկ չի կարող պատասխանել։ Կարող է եւ չլինի, այսինքն այդ գիպտիրոզը եւ կարող է զարգանա եւ չի կարող զարգանա, բայց մենք ամեն դեպքում էկոյ պրոտոկոլով իջացնում ենք, որովհետեւ մենք գիտենք, որ դրա հավանականությունը մեծ է, համենայն դեպս էուտերոքս տալուց ոչ մեկ չի դուժելու, ոչ պտուղը, ոչ մաման։ Մեկ հարց. Իսկ եթե մտնում ենք ԱՄԲ ցիկլի մեջ, բայց տեղադրում չենք պլանավորում։ Ի նկատի ունեք ֆունկցիան։ Ֆունկցիան անում ենք սաղմերը, սառեցնում ենք, որոշել ենք տեղադրել 2-3 տարուց հետո։ Եթե դուք պլանավորել եք ֆունկցիա, ինչ ֆունկցիան իրականացնելը, ոնց որ խոսակցության սկզբում ես արդեն ասեցի, հա, ցանկալի է որ պացիենտը լինի կոմպենսացված նորմալ ՏՏԳ-ի պայմաններում, ենթադրենք ինքը սառացրել է, բայց պլանավոր մահացությունը 2-3-5 տարի հետո։ Այդ ընթացքում, եթե ինքը ՏՏԳ-ի ոչ մի խնդիր չի ունեցել, պետք չի հսկել, ոչինչ անել պետք չի։ Տեղադրումից 2-3 ամիս առաջ այս ժամկետը լրիվ բավարար է, որպեսզի հետո դուք իհարկե, որպեսզի դուք պլանավորեք ձեր հետագա հաղորդությունը։ Ճիշտ թեման երևի մոտեցնեք Նինային, այս Նինան կսիրի։ Կգնայ ձվաբջիջների որակից սկսում խոսել է։ Պոլիկիստոզ ձվարանային համախտանիշ, որը շատ է, մի քիչ այդ մեխանիզմը տարբեր տեսակի, մի քիչ մեխանիզմը ուզում եմ ոչ թե շատ խորացված բժշկական մեր թեմատիկայով, այլ մեր բուժառուներին բացատրեք, շատ են մեծ հարցեր ուղում, ինչի՞ց է լավի մոտ դա, ինչ անել դրա ժամանակ, այ արել եմ էկո ձվաբջիջներից որակը վատն ա եղել, քիչ սաղմ ենք ստացել, հետո կամ չենք ստացել, հա, հետո հակառակ կարծիք ունեցողալի բուժառու գրում է, վայ ես էլ ունեմ պոլիկիստոզ, բայց իմ մոտ սաղմերը նորմալ են, ստացել եմ, հղիացել եմ, ծննդաբերել եմ ամեն ինչ կարգին։ Այդ դեպքում ասում են ռեպրոդուկտոլոգը վատ է ստիմուլյացիա արել, էմբրիոլոգը վատ է աշխատել, բայց մենք գիտենք, որ ինչքան հիվանդ կա պոլիկիստոզով, բոլորը իրարից տարբեր են։ Այո, ոնց որ ձեր պրակտիկայում են պոլիկիստոզով պացիենտները իրարից տարբեր, նույնն էլ մեր պրակտիկայում են իրանք բոլորը տարբեր ու ես կասեի ամբողջ աշխարհում, որովհետև ես երևի իմ կլինիկական աշխատանքի շրջանակներում դժվար հիշեմ երկու իրար նման պոլիկիստոզով պացիենտ։ Նախ, որովհետև պոլիկիստոզը ինքը բազմագործոն հիվանդություն է, տարբեր դեմքերով է, մասկաներով է, ինքը հա մեզ մոտ գալիս, մորֆոլոգիչեսկի լրիվ տարբեր կանայք կարող են լինել, եթե մենք հետ գանք սահմանմանը, որ պոլիկիստոզը դա բազմագործոն, քրոնիկ, անավուլատոր ցիկլերով ժառանգական նախատրամադրվածությամբ հիվանդություն, այս սահմանում իր մեջ համարյա ամբողջ հիվանդության պատկերը արդեն ասում է։ Բայց ես իմ աշխատանքի մեջ տեսել եմ ավուլատոր ցիկլերով պոլիկիստոզ, տեսել եմ ոչ ավուլատոր ցիկլերով, պոլիկիստոզ ճարպակալումով, պոլիկիստոզ առանց ճարպակալման, ցիկլի խանգարումներով, ռեգուլար ցիկլերով։ Այստեղ շատ կարևոր է, ոնց որ իմ ուսուցիչն է ինձ սովորացրել, միշտ դնել պացիենտի դիմաց, թե դուք ինչ խնդիր եք ուզում լուծած լինել։ Հստակեցնել։ Այսինքն ոչ թե պոլիկիստոզով պացիենտը եկավ ընկավ ձեր ձեռքը ու դուք միանգամից սկսում եք իրանով զբաղվել, բայց ինքը կարող է լրիվ ուրիշ այլ խնդրով է եկել պոլիկիստոզով պացիենտը, չէ՞։ Ամեն մեկը ոչ չի գալիս պլանավորելու հղիություն։ Մեկը գալիս է, որովհետև ունի ցիկլի խանգարում։ Okay, մենք սկսում ենք զբաղվել իր ցիկլի խանգարումներով։ Մյուսը գալիս է, որովհետև ունի անդրոգեն դերմոպաթիա։ Ճարպակալում։ Հա, անդրոգեն դերմոպաթիա, զբաղվում ենք անդրոգեն դերմոպաթիայով, կա ճարպակալում, մենք զբաղվում ենք ճարպակալումով։ Այսինքն պիտի հստակեցնեք ինչ խնդիր եք դուք ուզում լուծած լինել, թե չէ այդպես ամբողջը կարող եք խառնել իրար, վերջում պացիենտը կասի, ես էս չէի ուզում, դուք ես Ես երեխա չի ուզում տալու։ Հա, իհարկե, որտեղ կասենք 20 տարեկանին պոլիկիստոզով պացիենտին նայում են ավուլյացիա։ Ես մեկ-մի կապշում եմ։ Ամուսնացած չի, հղիություն չի պլանավորում։ Ենթադրենք պոլիկիստոզով պացիենտին հետևեցիք ֆոլիկուլոմետրիացիք, տեսեք ավուլյացիա չկա, հետո դա ինչ տեստ է, ոչ մի բան չի տալու, աբսոլյուտ։ Դες մի հատ ավելորդ ինչ որ հետազոտություն, հա, կամ ինչ որ անիմաստ անալիզների ցանկ, կոկերի վրա նայել ռեպրոդուկտիվ հորմոններ, չգիտեմ, պրոգեստերոնը նայել ֆոլիկուլար ֆազաներում, մեկ-մեկ պետքա կողմնորոշվել ավելի։ Ցանավեսները ես մեկ ուզում եմ փակեմ, որովհետև շատ հա, ու անհասկանալի բաներ են անկեղծ եմ ասում, ես թողից ներեն իմ գոլեգաները, բայց գինեկոլոգները շատ ավելի շատ հետազոտություններ են անում, քան էնդոկրինոլոգը իր պոզիցիայում, իր տեղում։ Իրանց կարելի է իրականում շատ կրճատել, որովհետև նույնիսկ կան պաթոլոգիաներ, որոնք այնքան սպეციფიկ սիմպտոմներ ունեն, որ պացիենտը դուրը բացում է, դու իրեն ասում ես, ձեզ մոտ տեսնի, ինքը զարմանում ասում է, ո՞նց իմացաք, ասում
Տերիվ ու ձեր ճամփորդի գրած է ձեր դիագնոզը, հա, բայց կան այնքան ոչ սպეციფიկ բաներ, խոսացնում ես, որ վերջում արդեն անհույս ես, մեկ էլ մի հատ однозацепка, ու ես արդեն կարող հասկանամ, որ բայց կարելի է մի քիչ ավելի երկար խոսել ու կրճատել այդ ամեն ինչը հետազոտությունների։ Հա, ֆինանսապես սա իրանց հետ համ իրանց լավ մեկ մեզ օգնում է պետպատվերը, դե համար մենք հետազոտություններ իրականացնում ենք։ Դա հետաքրքիր է։ Իրականում պոլիկիստոզը բարդ խնդիր է։ Բարդ խնդիր է։ Մենք իրար հետ ունենք բուժառուներ, որոնց որ արդեն նիհարացրել ենք, կարգավորել ենք։ Հիմա մեր բուժառուներից մեկը խթանման մեջ է։ Սպասում ենք տեսնենք ոնց է լինում մեր անհամբեր ծնողների։ Ու պարադոքսը այն է, որ ինչքան որ մեզ թվում է, որ բժշկությունը շատ արագ տեմպով զարգանում է, անընդհատ, որ մենք ավելի շատ բան իմացանք, հիմա ավելի շատ բան, այնքան ավելի հասկանում, որ մի քանի քայլ հետ գնացինք ու հարցերը ավելի շատացան։ Հա, ոնց որ հիմա արզնենք ասում են ինսուլիների ռեզիստենտականությունը, պոլիկիստոզը, ոնց որ հավը ձևից, թե ձուն հավից։ Միջև հիմա մենք չենք իմանում։ Հա, как пусковой механизм возможно, բայց միջև վերջ մենք այդ հարցերի պատասխանը այդպես էլ չենք կարողանում ստանալ։ Հա, ճիշտ ասած, ես էլ սրանից մի երևի 4 տարի առաջ էր ուսումնասիրում էի եւ սկզբում 100% համոզված էի, որ այն ինսուլինի բարձր քանակը բերեց, որ առաջացավ 4 տարի հետո ոնց է կարդում եմ ասում Բոժե մոյ, փաստորեն հակառակն է ու հիմա մտածում եմ հիմա այն է նրան բերում թե նա այո, բայց սովորաբար ես էլ եմ նկատել, սովորաբար պացիենտը գալիս է ասում է, այդ մոտավորապես էս սխեմանը հա, ոչ թե այս այլ պացիենտը ասում է, ինսուլինը շատ բարձր է, դրա համար ես չեմ կարողանում նիհարել։ Նախ մեկ ուզում եմ սկսեմ ասել, ինչի համար եք հանձնում, այնքան շուշուտ եմ այս մասին խոսում արդեն, ես էլ եմ ջղայնան, որ շատ շուշուտ եմ խոսում այդ մասին, ինչի համար եք հանձնում այդ ինսուլինի անալիզը։ Այնց եմ ուզում հասկանամ, ինսուլինը դա օբյեկտիվ դիագնոզ է։ Հա, ինսուլինի հիպերինսուլինեմիա, ինսուլինի ռեզիստենտականությունը, դա պետք չի դրա համար անալիզ հանձնել։ Դուք նայում եք պացիենտին, ինքը ունի հավելյալ քաշ, ուրեմն ինքը ունի հաստատ ինսուլինի ռեզիստենտականություն։ Ինչ կարիք է։ Հա, այդ ինդեքսները հանձնել, որ համոզվել թղթի վրա նկարած, որ չէ, այս պացիենտը ունի ինսուլինի ռեզիստենտականություն։ Ու ինչ տվեց դարձեց, ոչ մի բան, արդյունքը նույնն է, պիտի նիհարել։ Հոգեբանական ընկճումն է, որ եթե պացիենտը տեսնում է, որ հոման բարձր է, ուրեմն պետք է նիհարել, որ հետո կգա վտավի տիպ սա։ Բայց ինքը չի տեսնում, որ ինքը գեր է, կամ հոման հանձնելու փոխարեն ինքը կարած գա, վայ գոտիս ավելի փոքրացավ, հա, չգիտեմ, վերնաշապիկս ավելի հեշտ հագա։ То есть դա ինքան տեսանելի շոշափելի դիագնոզներ, դրա համար ինսուլինի ռեզիստենտականություն դիագնոզ գոյություն չունի, դա իրավիճակ է։ Հա, դա հետևանք է, հավելյալ քաշի հետևանք է։ Այ ուրիշ բան իր հետևանքով առաջացած մնացած մեր ուրիշ խնդիրները, հա, այդ անավուլյացիաները, ընդհանրապես ճարպակալումը, եթե մենք վերցնենք որպես շատ ծանր մետաբոլիկ հիվանդությունների ռիսկի գործոն, այո, հա, շատ ծանր։ Մենք հասկանում ենք, որ դրա արդյունքը դա սիրտանոթային պաթոլոգիաներն են, շատ լուրջ արդեն, հա, սիրտանոթային պաթոլոգիաներն են, հիպեր խոլեստերինեմիան, ածխաջրային փոխանակության խանգարումներն են, ռևմատոլոգիչеские լուրջ խնդիրներն են, միկրոալբումինուրիաներն են, հիպերանդրոգենեմիաներն են, չգիտեմ, ինձ թվում է ճարպակալումից, հա, ոչ մի լավ բան հաստատ մենք չենք տեսնի, հələ մի բան էլ ավել, որ այսօր մեր կյանք այնց մտել է Instagram-ին այդ մոդնի այդ տրենդները, որ հա, այդ քաշի հետ կապված իրանց հետևելու, որ մենք հիմա երկու ծայրահեղություն, բայց երկու ծայրահեղության մեջ ենք արդեն։ Այն, որ մենք երիտասարդներ, շատ երիտասարդ տարիքի մասում յունաշսկի, հա, ոնց է կոչվում, չգիտեմ, դեռահասների շրջանում մի հատ ուրիշ ծայրահեղություն կա, որ անընդհատ իրանք այդ իդեա ֆիքս քաշի հետ կապված նիհարեմ, միջև հոգեբանական խնդիրներ են առաջանում, հա, օրինակ ես ունեցել եմ պացիենտ 48 կիլոյով, որ ինքը մոտեցել է, որպեսզի ես իրան Օզեմպիկ գրեմ։ Հա, ասում էր, որ իմ մոտ մի քիչ ստեղ, մի քիչ էստեղ, հա, նկատում եմ, որ նստում եմ ես իրան ուղարկել եմ հոգեբանի մոտ, որովհետև ես հասկացա, որ այստեղ կա լուրջ հոգեբանական խնդիր։ Այդ ծայրահեղությունների հետ էլ ենք մենք բախվում, անկեղծ ասած, հա։
Իսկ հոգեբանների հետ ճարպակալումով պացիենտների դեպքում անձամբ ես շատ եմ աշխատում, որովհետև այնտեղ կա վարքագծի խանգարումներ, սննդային վարքագծի խանգարումներ, չնայած մենք այդ ֆունկցիանել ենք մեզ վրա վերցրել, որպես հոգեբան աշխատում ենք, հա, իրանց հետ զրուցում ենք եւ այլն, բայց գալիս է մի պահ, որ ես հասկանում եմ, որ չէ, իրանց հաստատ ավելի լուրջ նեղ մասնագետ է պետք այդ վարքագծի խանգարումներով կապված, հետո նոր վերադառնան արդեն մեզ մոտ թեկուզ թեորիկային բուժում հետ համակցենք, ոչ մի խնդիր չկա։ Մի հատ հետաքրքիր հարց ունեմ ձեզ, Անուշ ջան։ Հիպերպրոլակտինեմիա շատ ծեծված թեմա է, բայց երբ պրոլակտինը հազում են, միանգամից ստանում են բարձր թիվ։ Սկսում են միանգամից նշանակել Destinex ու բուժումներ իրականացնել, կողմ եք արդյոք միանգամից ասնել բուժման, որ դեպքում եք անհրաժեշտություն գտնում MRT-ի, հա, որ դեպքում ձեր տակտիկան միանգամից բուժումն է, արդյոք կա պրոլակտինի այլ տարատեսակներ լաբորատոր հետազոտությամբ եւ առհասարակ մեր ռեպրոդուկտիվ ոլորտում ինչպես է ձեր մոտեցումը։ Հա, իհարկե, ինքն էլ ՏՏԳ-ի պես շատ ծեծված, տանջված գարմոն է, որ ով արում է, հա, պրոլակտինը հաստատ հանձնել է տալիս ու ջղայնացած ժամանակ ամենակարևորը։ հա, ու Վատ քնից արթնացած ժամանակ։ Համաձայն եմ ու վատը այնա, որ հանկարծ բարձր է գալիս, ապշա խառնվում են իրար, ինչ անել այդ դեպքում։ Իջացնել, բայց արդյոք պետք է իջացնել, որովհետև պետք է հիշել մի հատ ոսկե կանոն։ Մենք երբեք բլանկի վրայի թղթերը չենք բուժում, մենք պացիենտին ենք բուժում, հա։ Շատ հաճախ գալիս է կինը, ես չգիտեմ, ենթադրենք ինչ որ մի առիթով հետազոտվել է ուրիշ բժշկի մոտ, մեկ էլ հանկարծ այդ ցանկի մեջ տեսնում եք պրոլակտին, ենթադրենք վերինշեմը 25, մենք ունեցել ենք 40 ու բուժումները ու հետազոտությունները։ Ամենածանր բանը, որ պացիենտի համար, դե առաջին նախ ֆինանսական այդ խնդիրն ինչի՞ չէ հաշվի չառնել, հետո այդ պսիխոէմոցիոնալ այդ տագնապները, որ դու երեխա չես ունենա եւ այլն, սկսում ենք հոգեբանական տեսանկյունից, որ նախ որ ինչ պայմաններում ու ոնց է հանձնվել այդ պրոլակտինը, հա, ինքը դուք էլ գիտեք, ինձանից էլ լավ, որ էլի վերարտադրական համակարգի պատկանող կարևոր հորմոն է, բայց երբ որ մենք խոսում ենք հիպերպրոլակտինեմիաների մասին, առաջի հերթին պետք է հասկանանք, նախ մենք ինչ ենք փնտրում, ինչի համար է ընդհանրապես պացիենտը հանձնել այդ անալիզը, ինչ գանգատ ունի, որ ինքը հանձնել է անալիզը, երբեմն ձեր դիմաց նստած է, առողջ կին անպտղության խնդիր չունի, ցիկլի խանգարումներ չունի, ոչ մի կլինիկական գանգատ չունի, ապրում է լրիվ առողջ կյանքով, հա, վերարտադրական համակարգի ոչ մի խնդիր չկա, պրոլակտինը 100, պետքա բուժել։ Դե, ըստ իմ կարծիքի ոչ։ Ես լրիվ համաձայն եմ, որովհետև պիտի բուժել հիվանդությունը։ Ինչ բուժել էս պարագայում, թիվ, ես դրա հետ համաձայն չեմ, հա։ Երկրորդ, հիպերպրոլակտինեմիան որպես հիվանդություն դրսևորվում է միայն ադենոմայի ձևով, հիպոֆիզի ադենոմայի ձևով, որպես հիվանդություն։ Մնացած բոլոր պարագաներում մենք գործ ենք ունենում որպես կանոն երկրորդային հիպերպրոլակտինեմիաների հետ, որոնք այնքան շատ են, որ եթե մարդ նույնիսկ չունի բժշկական կրթություն, ինքը ուղղակի Google-ում գրի հիպերպրոլակտինեմիա, իրան կբերի հազարավոր պատճառներ, սկսած դեղորայքային խմբեր, այդ դեղերն էլ այնքան տարբեր դեղ են, սրտային, չգիտեմ, այնտեղ նեյրոլեպտիկներ, փսիխոտրոպներ, շատ, հա, ստրեսային տարբեր իրավիճակներ, հղիություն, մի խոսքով այնքան շատ պատճառներ կարելի է բերել, որոնք կարող են բերել հիպերպրոլակտինեմիայի։ Այսինքն, առաջինը տարբերակել ինչ պրոլակտինեմիայի հետ ես գործ ունեմ։ Երկրորդ, վերահանձնել ուղղակի այդ պրոլակտինը վերահանձնել, հա։ Երրորդ, հասկանալ ինչ խնդիր է ինձ ներկայացնում պացիենտը։ Եթե իրոք կա անպտղություն, մենք պիտի բուժենք անավուլատոր ցիկլեր, ցիկլի խանգարումներ եւ այլն, հա, այդ դեպքում ես ավելի մասնագիտորեն կբացեմ այդ փակագծերը, եթե անհրաժեշտ է, մենք կհասնենք միջև հիպոֆիզ, Փառք Աստծո, այսօր այդ հնարավորությունները այնքան շատ են MRT-ի, հա, ոչ մի խնդիր չունենք, միջև կունենանք ռեալ ախտորոշում։ Այսինքն, միջև ախտորոշում չունենանք, բուժել ամեն խզիկ պրոլակտին պետք չի։ Անընդհատ բուժել այդ պրոլակտինը պետք չի։ Մի քիչ խորանանք մեր ոլորտի մեջ։ Գնում եմ տեղադրման, հանձնել եմ պրոլակտին, ստացել ենք արդեն 3 ամիս անցել, էմբրիոները սառեցված են։ Եվ մի փոքր բարձր է եկել շեղված, ինչ անել այդ պարագայում, էլի նշանակել մեր բուժումը, թե մինչև որ ցուցանիշը ձեզ չի անհանգստացի, որ մենք կատարենք սաղմի տեղադրում։ Դայք, սաղմի տեղադրումը ու
այն կինը, որը որ չի բախվել ռեպրոդուկտիվ ֆունկցիաների հետ, իրանք մի քիչ տարբեր են։ Այս մի մոտավորապես ՏՏԳ-ի պատմության նման մի հատ պատմություն է, հա։ Անկեղծ ասած, էլի այդ մենք այդ առիթով կարծեմ մի անգամ էլի տենց մի հատ դեպք առիթ ունեցել ենք։ Մենք մի փոքր կադրից դուրս սկսեցինք իր այդ խոսել, Հազակին Բուժարուին, որի մոտ որ իրականում պրոլակտինի ցուցանիշը սահմանային բարձր էր եւ այսօր եկել է նաեւ 17 OH բարձր։ Բուժարուն 40 տարեկան է եւ մենք որոշեցինք միանգամից պատասխանել այդ հարցին, ինչ անել մեր Բուժարուին։ Ունենք մի սավ, Ունենք մի սավ, շատ մեծ դժվարությամբ ստացված եւ լիքը չստացված ԱՄԲ-ի փորձեր։ Այդ նույն այդ իմացած ՏՏԳ-ի այդ սահմանային թիվն է, երբ որ դուք ունեք բարդացած ինչ որ մի հատ անամնես պատմություն ունեք, ավելի լավ է ձեզ ապահովագրեք, անկեղծ։ Իրականում ապահովագրել, հա, նույն այդ պրոլակտինը գիտեք, դոստինեքսիֆոնի վրա ինքը շատ արագ իջնում է, իրան կարելի է շատ sense արագ իջացնել, ընդհանրապես 2 շաբաթ հետո դուք կստանաք լրիվ ուրիշ պրոլակտինի անալիզ։ Համոզվեք ինքը նորմալ է, նոր կանցնեք դեր գործ կշարունակեք։ Սա սուտ ապահովագրությունը, որովհետև այդ սահմանային պրոլակտինը ձեզ չի խանգարելու։ Ինչ վերաբերվում է մակերիկամային հիպերանդրոգենեմիային, այդ բավականին ծավալուն եւ բարդ թեմա է, անկեղծ ասած, նաեւ հաշվի առնելով այն փաստը, որ որոշակի հորմոնների առեսօր որոշակի հորմոնների որոշումը արան մեջ դեռ բժշկության համար լուրջ խնդիրներ ունի։ Լուրջ խնդիրներ է առաջացնում, այսինքն միշտ չի որ այն հորմոնը, որ մենք տեսնում ենք արդյունքը, դա իրականությանը արան մեջ ինչ որ պատտվում է ու այն թիվը, որ մենք ստանում ենք, այդ միշտ չի որ իրանք իրար բռնում են, այդ միշտ չի որ այդպես է։ Դե դա արդեն շատ գիտական թեմաներ է, հա, որ նեղ մասնագետներին լսում ես անդադ լաբորատոր դիագնոստիկայի հետ կապված եւ այլն։ Ոչ մի բան իրականում իրական վեդեկայինները, այսինքն եթե մենք հայերեն այդ փորձենք փակագծերը բացել, մակերիկամի կեղևի բնածին դիսֆունկցիաները իրական, իրանք այդքան հեշտ չեն հանդիպում, իրանք բավականին հազվագյուտ հանդիպող երևույթներ են ու հաճախ, խոսքը հենց 17 օքսիպրոգեստրոնի մասին ենք խոսում, մենք գիտենք, որ լաբորատորիաները բլանկի վրա տալիս են ըստ ֆազայի, չէ, միստրալ ֆազայի տարբեր թվեր ենք տալիս, ֆոլիկուլար ֆազայում ուրիշ թվ ենք տալիս, լյուտեինային եւ այլն եւ այլն։ Ու ինչ ենք մեկ տեսնում, որ եթե մոտավոր ֆոլիկուլար ֆազայում վերին շեմը 0.8 է, ու մենք տեսնում ենք 1.5 17 օքսիպրոգեստերոն, բոլորին նշանակում են գլյուկոկորտիկոիդ, ճիշտ է։ Էլի այդ ստրախովկայի ձելնելով, վայ 17 օքսիպրոգեստերոնը բարձր է եւ այլն, բայց մենք ունենք այստեղ արդեն հստակ ռեֆերենսներ, երբ պետք է բուժել, երբ պետք է անել ինչ-որ մի բան, երբ պետք չի անել, այսինքն ձեր ախտորոշումը հստակ դրված է։ Միջև 2 նանոգրամ միլիլիտր 17 օքսիպրոգեստրոն համարվում է բացարձակ նորմալ։ 2-ից 10-ը համարվում է սերիզոնա, այսինքն կասկածելի թվեր է։ Այդ ժամանակ փառք էնդոկրինոլոգիայում այնքան տարբերակի ախտորոշման տեստեր կան, մալեդեքսամետազոնը պրոբը մեզ շատ սիրելի, հա։ Մենք դնում ենք տարբերակի ախտորոշման տեստ, հասկանում ենք, այս ինչ 17 օքսիպրոգեստերոն է, եւ արդեն այն 10-ից բարձր, որ ոչ մի կասկածի չի ենթարկվում, ու սկարեվսիվո այդ վեդեկային, մենք ուղարկում ենք արդեն գինեկոլոգի մոտ զննման պացիենտին, եթե կարիք կա, մակերիկամների կատ ենք ուղարկում։ Այսինքն միջև հստակ ախտորոշում չունենաք, ձեզ էլ դժվար կլինի կողմնորոշվել ինչ անել այդ պացիենտի հետ։ Որտեղ ամեն տազոտո հաշել պետք չի բուժել իրականում։ Պետք է հասկանալ որտեղ երբ եւ ինչը բուժել։ Այո, այլ չասեմ, որ անալիզների, այդ ստատիստիկայի անալիզների մոտավորապես ռեֆերենսներից, որ մի փոքր տարբերվում են, 50%-ը կլինիկական նշանակություն չունի։ Պատկերացնում եք, այսինքն 50%-ը ավել ստացվում է, որ մենք բուժում ենք։ Ուղղակի, երբ որ ուղղակի կարելի է մի փոքր սպասել, եթե սպասել ասենք, ձեր ոլորտում սպասելը մի քիչ ուրիշ բան է։ Ուրիշ բան է, հա։ Ամենասիրած բանն է սպասելը։ Այո, ձերը մի փոքր ուրիշ է, բայց կան լիքը խնդիրներ, երբ որ կարելի է մի քիչ սպասել, մի քանի ամիս հետո վերահանձնել ու կտեսնեք, որ օրգանիզմի ինքը շատ լավ այդ հարցերը լուծում է, որտեղ ինքը ունի շատ ուժեղ կոմպենսատոր մեխանիզմներ, պաշտպանողական մեխանիզմ, նույն ճարպակալումը, որ միշտ այդքան մենք անենք դնում, ինքը նաև պաշտպանողական նշանակություն ունի, չէ՞, նաև մեր համար օրգանիզմը։ Օրինակ այդ պացիենտների մոտ օստեոպարոզ ավելի քիչ ալի, քան շատ նյարդիկների մոտ։ Մի հատ պլյուս էլ գոնե ունենք այդ դեպքում։ Լիովին համամիտ է։ Խոսքեր չկա։
Хоть где-то что-то хорошее про нас. Դե ամեն ինչը որ մի քիչ փորձենք գտնել այդ պոզիտիվը, հա, ինձ թվում է շատ ավելի լավ կլինի, մի քիչ որ էմպաթ լինել հիվանդների հետ, մի քիչ sense ականջախել, մի քիչ լսել, մի քիչ ավել լսել, հաստատ կհամոզեք իրանց։ Լիքը պացիենտ գալիս է, դուք էլ գիտեք, ինձ թվում է ձեր հետ շատ ա եղել, մանավանդ անպատվությամբ տարապող պացիենտները, որ իրանց համար այդ էմոցիոնալ ֆոնը շատ ավելի կարևոր է, քան այն իրական խնդիրն ինչի համար մեկ-մեկ գալիս է որ դուք իրանց պուպուշանեք, լսեք, ասեք որ դու խնդիր չունես, հանգիստ գնա ապրի ու իրակ մի քանի ամիս հետո գալիս այդ խնդիրն է չկա։ Այո։ Իրական էմոցիան Շատ էքսպրես սերոտոնին Հավապես էքսպրես ռեպրոդուկտոլոգը ես միշտ ասում եմ, որ պետքա կարողանա լսել բուժարուին, հասկանալ, գնալ շատ խորը, երևի բժիշկներից չեմ ասի միակն է, բայց պետքա կարողանա այնքան ճիշտ լսի, որ հասկանա որտեղից է գալիս է խնդիրը, որովհետև շատ հաճախ, որ ասում եմ, психологический фактор бесплодия, ու իրականում տենց ֆակտոր կա, որ ինչ-որ բլոկավորում է գնում, այո ոչ հայտնի պատճառով, բայց գնում է բուժարուն չի հղիանում, այդտենց ունեմ մի հատ բուժարու, որ ինքնուրույն հղիացավ եւ այլն, բայց ամեն ամիսը մի 4 անգամ զանգում ասում է բժշկուի ջան, ինչ անեմ, ասում դե ձեր մոտ ամնիշ նորմալ է, վերջի տարբերակով եկեք ինսեմինացիա անեմ, բայց կհղիանանք, զանգեցած հղիացել եմ, այսինքն պսիխոլոգիական ֆակտորներն են շատ կարևոր, պետքա լսես, օգնես լսելով Շատ դուք էլ գիտեք որ անպատվության պատճառները այնց չի որ մենք միջև հիմա գիտենք լիքը պատճառներ կա որ մենք առեսօր չգիտենք այդ անպատվության պատճառը որն է ես ունեցել եմ լիքը զույգեր երբ որ ես իրանց ուղղակի ասել եմ մի անընդհատ այդ ֆիքսվեք այդ երեխա ունենալու վերջ-վերջը մարդը չի ամուսնա մենակ երեխա ունենալու համար հա ուղղակի գնացեք հանգստացեք ցրվեք մի մտածեք վերջ-վերջը ոնց կարելի է ասենք սեռական հարաբերության ժամանակ մտածել այդ մասի որ ես պետք է երեխա ունենամ դա արդեն բլոկ է ոչ մի բան չի ստացվում թեթև ապրեք հանգիստ մտածեք այդ հարցն ասում եմ որոշ ժամանակ մի քիչ տեսնում ես ինքնուրույն հղիացած առանց ոչ մի ինչ որ կողմնակի միջամտություն օգնության, հա, զույգը հղիացած գալիս է։ Որ ասում եմ հարցից հարց է բացվում։ Սկսենք ընտանիքի պլանավորումից։ Օրինակ իմ մոտ երբ բուժարուն գալիս է, ես սկսում եմ բոլոր ինֆեկցիաները նշանակել, հա, հետազոտել իմ հերթին, տետեգեն ինչ չէ, նաև էնդոկրին համակարգի մեջ եմ մտնում, որովհետև все-таки կարևոր է շատ իմ հետ բնորոշ բաները։ Եվ այդ շողումներ եմ տեսնում, ասում եմ, բայց ես պետք է էնդոկրինոլոգ, բայց ձեզ ընտանիքի պլանավորման հարցում դիմում են եւ դիմելուց կոնտինգենտը տարիքային խմբեր կարող միգուցե ֆիքսել եք ինչ ուղղություն եք դուք տալիս որպես էնդոկրինոլոգ բուժարուներին ընտանիք պլանավորման համար հա չեմ խափի կան բայց որ ասեմ այդպես sense հատուկ Ցիլնապրավնա ցենց ուղղվածության եկել են էնդոկրինոլոգի մոտ որ մենք ուզում ենք հղիություն պլանավորել երևի քիչ ավելի դեպքեր իսկ թվում ավելի շատ իրանք գինեկոլոգներին կդիմեն այլ մենք ավելի շատ ոնց որ երկրորդ տողակ են գինեկոլոգը հայտնաբերի ինչ որ էնդոկրին պաթոլոգիա ուղղակի մեզ մոտ հա շատ լինում է որ ասենք նույն էկոյով զբաղվող հա բժիշկները ասում են անուշ իրան նիհարացրու դուր ինձ այտենց 3 հոգի զուգար հիմա նիհարացրու դուր ինձ կամ այդ խոսակցության սկզբում երբ որ ասեցի երբ որ ունենք դեկոմպենսացված իրավիճակներ էնդոկրինոլոգի պոզիցիան կոմպենսացնի այդ պացիենտին նոր թույլ տա որ այդ հղիությունը լինի հետո մենք ուրիշ խնդիրների հետ էլ ենք բախվում որովհետև օրինակ այն պրեպարատները որ միջև պլանավորում էինք օգտագործում այդ պրեպարատը չի կարելի հղիության ժամանակ կիրառել հա դու հազիվ իրան կոմպենսացրել ես մի պրեպարատով ու հղիանում է ու հիմա երկրորդ փուլը հղիության ժամանակ վայ ես դեղը չի կարելի հա կամ օրինակ չգիտեմ հղիությունը նորմալ ընթացել ավարել ես եւ հղիությունից հետո կերակրման ընթացքում այս դեղը չի կարելի կամ հետծննդաբերական մի հատ ուրիշ խնդիր է գումարում քո հիմնական պաթոլոգիային չգիտեմ ասենք պոստերադավոյ տիրայդիտ մի խոսքով ամեն էտապում հաստատ ինչ որ մի բան կա էլի անելու պացիենտի հետ հա իհարկե բայց դե թիմային աշխատանքը ամենաճիշտն է շնորհակալ ես տեսել եմ շնորհակալություն բայց թիմային աշխատանքի շնորհիվ միշտ պացիենտը շահում է
Դուք մենակ այդ ամբողջ գործը չեք կարող անել, ու դա սխալ է։ Ես իրականում ասեմ, եթե ինչ-որ թեթև անգամ շեղում եմ հայտնաբերում, ասում եմ, «Всё, գնում ենք էնդոկրինոլոգի մոտ», որովհետև դա իմ կոմպետենցիայի մեջ չի մտնում։ Հա, ես էլ ինչ-որ տեղ գիտեմ, կարելի է ինչ նշանակել, որպես ռեպրոդուկտոլոգ, գիտեմ բոլորս ավարտում ենք բժշկական ԵՄ, բայց ես ճիշտ եմ համարում, որ զբաղվի նեղ մասնագետը, որովհետև միգուցե ամենայն թեթև շեղումն էլ էնդոկրինոլոգը հիվանդի հետ շփվի եւ բացահայտի մի ուրիշ բան, որը ես որպես ռեպրոդուկտոլոգ բաց կթողնեմ եւ դա նորմալ է։ Իհարկե։ Դրա համար մասնագետը պետք է մենք նայի ամենից չենք հիվանդին կարող ու իմանալ, իհարկե։ չի կարելի պահել, ասել, չէ, ես կբուժեմ ամեն ինչ, դու մնա իմ մոտ։ Հա, Դա էլ մի չէ, քիչ ստերեոտիպներ են, որ չէ։ Ես կողմնակից եմ նախ թիմային աշխատանքի, դե նաև պետք է այդ տարիների փորձից էլ է գալիս, երբ որ տարիների ընթացքում այդ թիմի անդամներին կարողանում ես հավաքել։ Չէ, դա էլ է փորձառություն։ Մեկը դուրս չի եկես, մեկի հետ չի ստացվել, մյուսը սիմպաթիան չի եղել, չի ստացվել։ Ես երջանիկ մարդ եմ, որովհետև մի անգամից արդեն հասկացել եմ, ում հետ կարելի աշխատել, ում հետ չէ։ Այդպես էլ է ստացվում։ Տարիների ընթացքում կամած արդեն ձևավորվում է թիմ։ Դու ունես քո սիրելի ստանոգրաֆիստը, որ վստահում ես, ձեռագիրը հասկանում ես, ինքը գիտի դու ինչ ես փնտրելու մի անգամից, ոնց նկարագրի։ Դու ունես քո սիրելի ռեպրոդուկտոլոգներ, էմբրիոլոգները, դու ունես քո սիրելի գինեկոլոգներ, ակուշեր եւ այլն։ Դե այդտեղ մենակ մասնագիտական հատկանիշները չեն, այդտեղ նաև շատ կարևոր է մարդկային հատկանիշները, որտեղ այդ պացիենտը վաղը մեսօր հետ կգա կասեսու մոտ ինձ ուղարկեցի։ Այստեղ նաև ձեր ավտորիտետն էլ է դուժում ու կարող է նույնիսկ քեզ շատ հարազատ բարեկամ մարդ լինի, բժիշկ, բայց եթե դու զգում ես, որ իր մասնագիտական որակավորումը չի համապատասխանում, ես անձամբ այդպես չեմ աշխատել։ Կամ աշխարհայացք աշխատանքի Հա, մեջ։ չէ, ես հաստատ չեմ աշխատի, միշտ ես կողմնակից եմ, որ պացիենտին լավ լինի։ Ինքը պետքա գնա, տենց էլ աշխատում է, սարաֆանն է ռադիո, հա, ինքը գնաց, վաղը միսօր ինքը բարեկամ հարազատին, ասել, գիտես, տեղ սենց լավ բժիշկ կա, որ ինքը ասում է, մի արա, մի արա, քեզ պետք չի, ավելի մինիմալ պաշարով կարելի է յոլա գնալ։ Իհարկե կարելի է։ Ես ավելի շատ տեղ երևի հանում եմ, քան տեղ գրում եմ։ Ճիշտը որ ասեմ։ Ահա, աշխատում եմ տեղ հանելու վրա։ Դա ես ավելի շատ տեղ հանող եմ երևի, քան տեղ գրող եմ։ Շատ հետաքրքիր զրույց ստացվեց Անուշ ջան, որովհետև բացահայտեցիք նաև էնդոկրին խանգարումները եւ ճիշտ ուղղվածությունը, որովհետև կաններ էնդոկրինная бесплодие, հա, տենց գաղափար կա, անովալատորная бесплодие, մի քիչ ռուսերենից համաներողություն եմ խնդրում։ Շնորհակալ ենք ձեզ, որ մեր հրավերը ընդունեցիք եւ եկաք, շատ ուրախ ենք տեսնել։ Եկեք ձեզ փոխանցենք մեր ավանդական արդեն դարձած նվերները ունենք այսօր։ Այո, դոկտորը եւ գրիչը, դե շատ եմ ներկայացել, բայց ուզում ձեզ էլ ներկայացնել։ Շնորհակալ եմ շատ։ Մենք նշանակում է երեխան եւ իր պորտալարը, որ դուրս է գալիս, ծառի ճյուղի տեսքով է, նշանակում է կյանքի սկիզբ։ Այս ուշադրությունն է։ Շարունակություն, հա, կանաչ երակնել հենց համապատասխանում է այդ ամեն ինչին։ Տենց հույսում ենք, որ դուք ձեր ամեն մի հաջողությունը կգրանցեք բոլորի մեջ։ Ամեն մի հաջողությունը լավ միտք է, այսօրվանից ես կֆիքսեմ, կգրանցենք, հասկանանք նաև միասին ինչ արդյունքներ ունենք։ Ես ձեզանից եմ շնորհակալ, որ վստահեցի գեթեր, որ խոսքս կարևոր էր։ Շնորհակալ եմ ձեզ, չնայած ես շուտվանից եմ ճանաչում, Նինային անհիշելի ժամանակներից եմ ճանաչում։ Լիդային նոր եմ հայտնաբերել, էլի շատ ուրախ եմ, բայց արդեն հասցրել ենք աշխատել։ Հուսով եմ մեր սիմբիոզը շատ լավ արդյունքներ ունենալու։ Շնորհակալ եմ ես էլ ձեզ։ Շնորհակալ։ Շնորհակալ։